Արցախ լիսկավոր իր խաղային աշիվը 1000 եւ ավելի դրամով։ Ու տար 2 նոր Hyundai-ներից մեկ։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, ուրեմն իմ վերջին ուղիղ եթերից հետո, ճիշտն ասած, այդ կոմունալների թեմայով մի հատ բանաձև եմ մտածել եւ հիմա ուզում եմ այդ բանաձևի շոուրջ խոսեմ ձեզ հետ եւ այս խոսակցության մեջ ինձ հնարավոր է անհրաժեշտ լինի Աննա քո օգնությունը, այստեղ Աննա, ինչի որովհետեւ մի քիչ թեման մի քիչ տենց խառն է, օրվա վերջա, տենց կարող է մի քիչ խառը բան անեմ, եթե հետևի մտքից, եթե ինչ որ բան բաց թողեմ, դու ինձ հարցեր տու, որ բան անեմ, պատասխանեմ։ Ուրեմն այս կոմունալների հետ կապված ամենակարևոր խնդիրներից մեկը ի սկզբանե, երբ որ մենք միջոցառումները ընդունում ենք, դեռ չգիտեմ ինչքան առաջ, ամենակարևոր խնդիրը հետևյալն է՝ տեղորոշել այն մարդկանց, ովքեր ունեն կոմունալ աջակցության կարիք։ Սա թվում է թե մի հատ պարզ պրիմիտիվ հարց է, չէ՞, ինչ կա տեղորոշելու, բայց հարց ոնց գտնենք կառավարության որոշման մեջ պետքա գրել այս ծրագրից օգտվում են այն մարդիկ, ովքեր ու նկարագրել այդ մարդկանց։ Հիմա ոնց նկարագրենք այդ մարդկանց, ովքեր ռեալ այդ օգնության կարիքը ունեն։ Թվում է թե պարզ պրիմիտիվ հարց է։ Առաջին միտքը որ գալիս է հետևյալն է, որ պարզ է նրանք ովքեր քիչ են օգտագործում հոսանք, ենթադրաբար նրանք սոցիալապես անապահով վիճակում գտնվող մարդիկ են եւ առաջին հերթին պետքա տենց անել եւ մենք 11-րդ միջոցառման մեջ հենց այդպես էլ արեցինք, գրեցինք նրանք ովքեր գազ փետրվար ամսին հոսանք օգտագործել են 5000 դրամ միջև նրանց ծախսերի 50%-ը տալիս ենք իսկ նրանք ովքեր էլեկտրական հոսանքը միջև 5000 դրամ գազը մինչև 15000 դրամ, հիմա եթե թվերը մի քիչ խառնեմ, 50%-ը տալիս ենք։ Հիմա թվում է թե մենք գտել ենք շահառուների թվին, չէ՞, նույնիսկ աղմուկ եղավ ասցին, հետո մինչև 5000 դրամ են գրել, ասել են հետո 1000 դրամի օգտագործում։ Սկսեցին ասել, որ այս ինչ աղմուկ է բան, բայց պարզվեց, որ լիքը մարդ կա, որ մինչև 1000 դրամի է օգտագործում։ Մեր առաջին միտքն է նա, որ իրանք սոցիալապես անապահով ժողովուրդն են, չէ՞։ Բայց ինչ պարզվեց։ Պարզվեց, որ այդ կատեգորիայի տակ մտնում են մարդիկ, ովքեր Դիլիջանում դաչա ունեն, օրինակ։ Ասենք, այս ամսվա ընթացքում քիչ են գնացել, ընդամենը 1000 դրամի հոսանք են ծախսել, եւ այդ օգնությունը գնաց նաեւ իրանց։ Իհարկե կային նաեւ բնականաբար սոցիալապես անապահով մարդիկ, բայց այս ծրագրով մենք 700 քանի միլիոն դրամ ծախսեցինք, մեր հույսն էր, որ այդ մենք 700 քանի միլիոն դրամ ծախսելով սոցիալապես անապահովներին օգնենք, բայց մենք օգնեցինք նաեւ Դիլիջանում դաչա ունեցող մեր հայրենակիցներին։ Հարցը ինչի որ մենք չենք ուզում իրանց օգնել։ Հարցն է նա, որ իրանք այդ բանի 500,000 կամ 2000 դրամի օգնության կարիքը չունեն, եւ մենք խնդիր ունենք գտնել նրանց ովքեր բան են անում, ունեն դրա կարիքը։ Հաջորդ միջոցառումով 12-րդ միջոցառումով ասինք հոսանքը մինչև 10000 դրամ օգտագործողներին, իսկ գազը մինչև 30000 դրամ օգտագործողներին էլի աջակցում ենք փետրվար ամսին ծախսածի 30%-ի չափով։ Էլի այստեղ էլի սրտներս կախեր, որ մենք էլի տենց կատեգորիայի մարդիկ, օրինակ, մարդ երկու հատ տուն ունի, ամսվա կեսը մի տանն է եղել, մյուս կեսը այն մյուս տանն է եղել, կամ 3 հատ տուն ունի, օրինակ, տենց տներով ա եղել, մենք իրան օգնեցինք։ Իր այդ օգնեցինք նաև իրական կարիք ունեցողին, բայց քանի որ նաև ստիպված էինք օգնել նաև նրան, ով որ դրա կարիքը չունի, դրա համար այն նրա ուղղված օգնությունը, որ դրա կարիքը ունի, եղավ ընդամենը 30%-անոց։ Հետո որ հասկացանք, որ մեկա սրանով էլ խնդիրը չի լուծվում, այսօր մենք նոր որոշում ընդունեցինք, որ հոսանքը միջև 25000 դրամ կներես 10001 դրամից միջև 25000 դրամ օգտագործողներին, իսկ գազը 30-ից
40,000 դրամ օգտագործողներին էլի 30%-ով փոխհատուցում ենք։ Արփի ջան, մի վարքյան կսպասես։ Մի վարքյան սպասի։ Հիմա այստեղ էլի նույն խնդրեմը կա, որովհետև այսօրվա իմ զանգերի մեջ կային մարդիկ, որ իրոք ասենք հոսանքի փետրվարի համար 25,000 պարտք ունեին, բայց իրանք սոցիալապես այդքան չեն կարող, մի վիճակի չեն վճարել, բայց մյուս կողմից էլ կան մարդիկ, ովքեր 25,000 են ծախսել, որովհետև դա նորմալ ծախս է համարվում, բայց դրա կարիքը չունեն։ Այսինքն մեր կամ հա, թվում է թե շատ པարզ բան է։ Վերցրեք ում անջատած է ցուցակը, ում անջատած է հոսանքը, բոլորի փողը տվեք։ Թվում է թե շատ པարզ լուծում է, չէ՞, բայց այդտեղ երկու խնդրեմը առաջ են կանգնում։ Ասում ենք, բայ այն մարդը օրինակ, որ տարել է, ենթադրենք, իր նշանի մատանին վաճառել է եւ փակել է իր էլեկտրական էներգիայի պարտքը, իսկ մյուս հարևանը այդ նշանի մատանին էլ չունի, չի փակել։ Մենք նրան ով որ չունի, օգնում ենք, իսկ նա ով վերջին մատանին տվել է, իրան չենք օգնում, ասում ենք դե դու փակել ես, արդեն ավարտի։ Այդտեղ էլ է անարդարություն։ Կամ ասում ենք բոլորին փակում ենք, այսօրվա իմ զանգերին ցույց տվեցին, որ մարդիկ կան, որ իրականում թյուրիմացաբար են այդ ցուցամարտիկ ասում են, չէ, մեր հոսանքը անջատած չի։ Բայց հիմա պետական բազաներում իրանք նշվում են որպես հոսանքը անջատած մարդիկ։ Էլի տեսդ է, հա, թվում է թե ասում ենք պարչի բաներին օգնենք, մեր նպաստառումներին օգնենք։ Բայց նպաստառումները ի սկզբանե էլեկտրական հոսանքի եւ գազի համար ունեն հսկայական զեղչեր։ Այսինքն ուրիշներից օրինակ էլեկտրական հոսանքը մոտավորապես 10 դրամով ավելի էժան է իրանց համար, նո ինչ որ մի չափի։ Բացի այդ, մենք 13-րդ միջոցառումով իրանց հոսանքի համար արդեն մինիմում 5,000 դրամ արդեն օգնել ենք։ Այսինքն մեր ամենամեծ խնդիրն է, որ մենք չենք կարողանում գտնել շահառուին, որ գտնում ենք, իր հետ մոտավորապես 30%-ով օգնում ենք նաև այն մարդուն, ով որ այդ օգնության կարիքը չունի։ Հիմա այսօր ես երբ որ այս ամեն ինչի մասին խոսեցի, այնտեղ ասացի սիրելի հայրենակիցներ, ովքեր որ այդ օգնության կարիքը չունեն, խնդրում եմ իրանց թող այդ գումարի չափով մեկ փոխանցել ենք իրանց բաժանորդային հաշվին, իրանք չեն կարա այդ օգնությունից հրաժարվեն։ Ես ասացի խնդրում եմ ձեր գրպանից, ովքեր չունեն այդ օգնության կարիքը, խնդիր չունեն։ Խնդրեցի ասացի բան արեք, կորոնավիրուսի դեմ պայքարի հիմնադրամին բան արեք, փոխանցեք, այդ եթերից հետո բազմաթ ուրիշ գաղափար եկավ, որը ինձ միջև մի տանջում է, ես համոզված եմ, որ դա ավելի լավ գաղափար է։ Հիմա այս մեր բոլոր բաներով, ծրագրերով մենք իհարկե բաժանորդների 90%-ին աջակցել ենք, բայց բաժանորդների 90%-ին աջակցել ենք արփսպասцов։ Հա։ 90%-ին կոդերը չես մոռանում, չէ՞, որ բաց թողեմ։ 90%-ին աջակցել ենք։ Բայց այդ 90%-ի մեջ 40 կամ 30% այդ աջակցության կարիքը չունի։ Իսկ այն 70%-ին ում աջակցել ենք, մի մասին աջակցել ենք այնքան ինչքան անհրաժեշտ է, իսկ մյուս մասը մի քիչ ավելի շատ աջակցության կարիք ունի, քան մենք իրանց աջակցել ենք։ Հիմա ենթադրենք այն մարդկանց, ովքեր այդ աջակցության կարիք չունի, ես այսօր նախորդ եթերում ասում էի ձեր գրպանից այդ գումարի չափով կորոնավիրուսի հիմնադրամին փոխանցեք։ Բայց հիմա ուրիշ գաղափար եկավ։ Ասում եմ ժողովուրդ ջան, այդ ձեզ ոչ անհրաժեշտ աջակցության չափով ձեր գրպան, հիմա այդ աջակցության չափը, ասենք օրինակ 25,000 դրամ, եթե դուք փետրվարին վառել եք հոսանք, հիմա 2 շաբթի, 3 շաբթի մաքսիմում ձեր հաշվին 7,500 դրամ փոխանցվելու է։ Բայց եթե դուք այդ 7,500 դրամի կարիքը չունեք, դուք ինքներդ արդեն մենք ձեր տեղը ձեր 7,500 դրամը փակել ենք։ Այդ 7,500 դրամը ձեր գրպանից նայեք օրինակ ձեր շենքում, ձեր բակում, ձեր ծանոթների մեջ, ձեր բարեկամների մեջ,
Ով կա, որ այդ 7500 դրամի կոմունալ ծախսի կարիքը ունի, տարեք իր տեղը վճարեք։ Եվ դրանով կստացվի դուք մեզ կօգնեք, որպեսզի կառավարության տված 4.5 միլիարդ դրամ ենք մենք տվել։ Այդ 4.5 միլիարդ դրամով մենք 100%-ով փակում ենք այն մարդկանց կոմունալները, ովքեր դրա կարիքը ռեալ ունեն, բայց մենք դե յուրե ենք դրանով, այսինքն թիվը հերիք է, բայց մենք չենք կարողացել փակել, որովհետև իրանց նույնականացնելու խնդրեմ ենք ունեցել։ Եվ հիմա իրանց հետ ձեզել են կոնկրետ, ժողովուրդ ջան, նրանց ովքեր այդ օգնության կարիքը չունեն։ Մեկին 7000 դրամ, մեկին 5000 դրամ, մեկին 4000 դրամ։ Հիմա իմ ասածը էսա, եթե դուք այդ օգնության կարիքը չունեք, ուղղակի ձեր գրպանից նայեք ով կա շրջապատում, միջավայրում մարդ ով դրա կարիքը ունի, իրանց կոմունալի ծախսը տարեք բան արեք, վճարեք, որովհետև ձեր հաշվին արդեն մենք 7500 դրամ դրել ենք։ Սա է գաղափարը եւ սա կլինի իսկապես սոցիալական կոմունալ համերաշխություն։ Որտեւ հիմա մենք ենթադրենք, եթե նույնիսկ ոչ թե 4.5 միլիարդ դնեինք, այլ 10 միլիարդ դնեինք, ելի նույն բանաձևն էր գործելու։ Այսինքն այդ մեր դրած 10 միլիարդի մոտավորապես 20-30%-ը գնալու էր այն մարդկանց, ովքեր դրա կարիքը չունեն։ Եվ հետեւաբար այսօր մենք այնքան փող ենք տվել կոմունալներին, որ խնդիրը 100%-ով փակում է, բայց դե ֆակտո 100%-ով չի փակում, որովհետև շահառուներին նույնականացնելու խնդիր ունենք։ Այս մասը պարզ եմ, ես հասկանալի է, չէ՞։ Հիմա եթե մենք ձեզ տվել ենք 7500 դրամ կամ գազի դեպքում ավելի շատ 12000 դրամ ենք տվել, որի կարիքը դուք չունեք, իմիջիալոց եթե դուք նույնիսկ փետրվարի պարտքը փակել եք, այսինքն պարտք չունեք, մեկա ձեր հաշվին որպես կանխավճար մեր տված փողը նստելու է։ Մեծ գումար կանխավճար է տրվել պետության կողմից։ 4.5 միլիարդ։ Քանի ամբողջը կանխավճար էր։ Չէ, մի րոպե, ով որ պարտք է, այդ 30%-ի չափով իր հաշվին պարտքն է փակել, բայց եթե մարդկա փետրվարը եթե մարդը փակել է, ասենք 40000 դրամի գազ է վառել, փակել է, 0 պարտք է։ Մեկա մեր փոխանցումով 12000 դրամ իր հաշվին նստում է որպես կանխավճար։ Այսինքն այդ 12000-ը ինքը առաջիկա ամիսներին կարա չվճարի կամ 12000 դրամով պակաս վճարի։ Հիմա եթե մարդը սոցիալական խնդրեմ չունի, ինչ եմ ասում եմ դուք արդեն ձեր հաշվին այդ փողը նստած է։ Հաշվեք ձեր կառավարության տված փողը նստել է ձեր գրպանին։ Դուք ձեր գրպանից տարեք, նայեք ձեր շրջապատում ով կա, ծանոթա, բարեկամա, շենքի հարևանա, որը դուք տեսնում եք, որովհետև ձեր աչքը ավելի սուր է, կառավարությունը չի կարող ձեր բոլոր հարևաններին միաժամանակ տեսնի գնահատի օբյեկտիվ իրանց սոցիալական վիճակը։ Դուք տեսնում եք, տարեք ձեր հարևանինը վճարեք։ Ընդ որում ձեր հաշվին չի դա, կառավարությունը արդեն ձեզ տվել է այդ փողը։ Խնդրում եմ դարձրեք այս գործի մեջ կառավարության դաշնակիցը, որպեսզի այդ հարցը 100%-ով փակենք, ընդհանրապես փակենք։ Սա է իմ կոչը եւ խնդրանքը, որ եւ սա տենց պայմանականորեն անվանում եմ կոմունալ համերաշխություն։ Հարցեր չկան հավելյալ։ Կարծում եմ հարցեր չկան։ Լրիվ պարզեր։ Կարծում եմ այո։ Ես ուզում եմ ուղղակի ավելացնեմ, որ նույն խնդրին մենք որպես հիմնադրամ ենք բախվել, նույնականացնելու եւ հայտնաբերելու իրոք այն ընտանիքին, որը ունի այդ գումարի կարիքը, որը չի կարողանում օբյեկտիվ պատճառներից ելնելով վճարել իր կոմունալ ծախսերը լույսի վարձը եւ կրկին ունեցել ենք մեծ դժվարություններ եւ նույն կերպ ես ուզում եի ուղղակի կոչ անել մարդկանց ոչ թե վճարել, այլ մեզ փոխանցել հասցենել, ուղղակի պատկերացնում եմ, որ դա տեխնիկապես դժվար կլինի։ Ուզում եմ ասել, մեզ ուղղակի գրեք ձեր այն հարևանի հասցեն, ում ճանաչում եք, ով իսկապես չի կարող վճարել, բայց այս առաջարկը ավելի արագ կարգավորի խնդիրը։ Խնդիրն այն է, որ կառավարությունը տվել է փողը։ Հիմա ես ձեզ հիմա օրինակ բերեմ մեր օրինակը։ Մեր օրինակը հիմա ենթադրում եմ այդ մեր ծրագրից գնալու է մեր բանի հայրենիքի տան Արփի ջան, սպասեք ենք։ Մեր հայրենիքի տան հաշվին նստելու է։ Հիմա ենթադրենք մենք մեր հայրենիքի տանն ենք ապրում։ Կամ հիմա ենթադրենք, չէ, հիմա այդ տանը ապրում են մարդիկ, ովքեր այդ օգնության կարիքը ունեն։ Հիմա այդ օգնությունը չափով հասել է իրանց։ Դե յուրե մեր անունով այդ օգնությունը գնացել։
Բայց դե ֆակտո իրանց։ Հիմա ենթադրենք մենք մեր տանն ենք ապրում եւ մենք ենթադրենք այս ամիս փետրվարին վառել ենք 40,000 դրամի գազ, ենթադրենք։ Հիմա մենք մեր տանը նստած պետք է այդ գազից 40,000 դրամի համար ստանայինք 12,000 դրամ կառավարության փոխանցումը, որտեղ կառավարությունը չի հարցնում ուզում ես դա թե չէ։ Այսօր այդ գաղափարն էլ ենք քննարկել, որ դիմումով լինի, բայց հետո հասկացանք, այդ մարդիկ միջև այդքան դիմումները 4 հասկանում ես խոսքը 600,000 մարդու մասին է։ Միջև այդ 600,000 մարդը դիմումը գրի, այդ 600,000 մարդու դիմումը քննարկեն, ընդունեն, պարզեն ով է, պատկերացնեք ինչքան մարդիկ ինչքան կներվայնանան։ Հիմա մենք ենթադրենք, մենք մեր հին տանն ենք ապրում։ Ենթադրենք հայրենիքի տանն ենք ապրում, 40,000 վառել ենք գազի փող։ Հիմա կառավարության որոշմամբ 2 շաբթի, 3 շաբթին ու մաքսիմում 4 շաբթի մեր հաշվին նստելու է 12,000 դրամ, 12,000 դրամ։ Հիմա եթե մենք օբյեկտիվ այդ 12,000 դրամի կարիք չունենք, բայց մենք իրանից չենք հրաժարվել։ Արդեն մենք 12,000 դրամ պակաս ենք վճարելու հետագայում։ Ոչ մի բան չի խանգարում, մենք նայենք մեր շենքում ով կա, որ իր հաշվին էլ է նստել։ Բայց ինքը 30%-ն է նստել կամ 50%-ն է նստել։ Հիմա բայց մենք տեսնում ենք, որ ինքը 100%-ի աջակցության կարիքն ունի, տանում ենք մեր այդ 12,000 դրամը գործի գնալիս կամ հացի խանութ իջնելիս, տանում ենք կամ այդ մարդկանց հետաքրքրվում ենք իրանց օգնում ենք, որ կամ մտնում ենք փոստի բաժանմունք, բանկ, իրանց հասցեն տալիս ենք, ասում ենք այս մարդկանց կոմունալի համար ուզում ենք վճարենք։ Ու ստացվում է, որ այս սոցիալական հանրային համերաշխության կառավարության բանը միջոցառումը 100%-ով էֆեկտիվ։ Թիրախին է հասնում։ 100%-ով էֆեկտիվ։ Ես բացատրեցի նորմալ, թե ինչու, մի րոպե, թե ինչու մենք չենք կարող 100%-ով էֆեկտիվ անենք դա։ Ճիշտ հարց չի ցա։ Այո, նույնականացնելու խնդիր։ Որովհետև այսօր նաև ուղիղ եթերի հեռախոսի զանգերից պարզվեց, որ բիզնեսներ են մի մասը, որոնք արտադրություններ են։ Չէ, կամ էլ մեր մյուս շահառուն, էլի, բամբասել չլինի, մեր մյուս շահառուն տիկնոջ հետ, որ ես խոսում եի։ Մարդը 300,000 դրամ աջակցություն է ստացել կառավարությունից եւ ունի 50,000 դրամ հոսանքի փող։ Բայց այդ հոսանքի փողը դեռ չի վճարել։ Ամբողջ խնդիրն է, որ նույնի կողքը կամ մարդ, որ իսկապես քիչ 5,000 դրամի աջակցություն է ստացել եւ չունի առհասարակ գումար եւ չի կարող վճարել եւ մթության մեջ։ Հա, մենք իրան ենք օգնում, մենք իրան ենք օգնում, 50%-ով ենք օգնում, որոշ դեպքերում մի քիչ 50%-ով ենք օգնում, 30, բայց ինչի իրան չենք օգնում 100%-ով։ Էլի շատ པարզ պատճառով, որովհետեւ մենակ իրան չենք կարող նույնականացնենք։ Եթե մենք ասենք ով որ վառել է միջև 100,000 դրամ, այն մյուսներին ճիշտ է իրան ավելի շատ կօգնենք, բայց մյուսներին էլ ավելի շատ կօգնենք, էս ամբողջ խնդիրը։ Ամբողջ խնդիրը նույնականացնումը եւ լավագույն ձևը այդ հարևանների եւ ճանաչած մարդկանց մեջ գտնելն է։ Հիմա մենք սիրելի հայրենակիցներ, մենք այսքան կոմունալ ծախսերի հետ կապված մտահոգված ենք, չէ՞ բոլորս։ Հիմա մենք ձեզ բոլորիդ աջակցություն ենք տվել։ Ձեզնից մի մաս այդ աջակցության կարիքը ունի եւ մենք ուրախ ենք, որ հասել է։ Ձեզնից մի մասը ավելի շատ աջակցության կարիք ունի, քան թե հասել է։ Իսկ ձեզնից մի մասը մոտավորապես 30%-ը ընդհանրապես այդ աջակցության կարիքը չունի։ Հիմա մենք խնդրում, բայց մենք ձեզ այդ փողը փոխանցել ենք ձեր բաժանորդային գազի եւ հոսանքի հաշիվներին եւ փետրվարի հաշվով, ընդ որում փետրվարի հաշվով Եվ հիմա դուք ապրիլ, մայիս վճարելու եք ավելի քիչ, քան սպառել եք։ Եվ հետևաբար մենք ինչ եմ խնդրում ձեզ։ Այդ մեզ փոխանցածի հաշվով ձեր գրպանից, եթե հնարավորություն ունեք, ձեր հարևան, բարեկամ, ծանոթի կոմունալը կառավարության առունից վճարեք ուղղակի, որովհետև մենք արդեն վճարել ենք ձեզ։ Շատ խառը թեմա էր, կարեցա տեղ հասցնեմ։ Կարծում եմ ամբողջությամբ։ Արփի, ինչ ես կարծում, կարեցա տեղ հասցնեմ։ Մի քիչ աջակից լինել, մի քիչ սրտացավ լինել։ Արփի, քո կարծիքը ասա, այս կոմունալ ճգնաժամի մասին ինչ ես մտածում։
Արփիլասա կոմունալ ճգնաժամի մասին դու ես կառավարության դիրքորոշումներին քննադատաբար վերաբերվում։ Հələ ճիշտ ասա։ Արփի դու կառավարության հակաճգնաժամային քաղաքականության մասին ինչ կարծիք ունես։ Հələ ասա։ Ասա դե։ Ասա։ Նա դաշնամուր կնվագես։ Լավ։ Արփին բոյկոտում է կառավարության հակաճգնաժամային քաղաքականությանը եւ տենց։ Այսքանը ժողովուրդ ջան, հույս ունեմ կարեցա տեղ հասնեմ, որովհետեւ տենց ճիշտ ասած մտածում էի վաղ ասեմ, բայց հետո մտածեցի, որ տենց քանի գաղափարը թեման տակա թարմա։ Անենց որ եթե ձեր 30% այն մարդկանց, ովքեր ստացել են այդ աջակցությունը, բայց դրա կարիքը չունեն, մի փոքր ջանք գործադրեն, մենք արդեն 100%-ով ենք լուծում այդ կոմունալ ճգնաժամը։ Այսինքն 3 շաբթի, 4 շաբթի օրը չի լինում մարդ, որը կոմունալ պարտ կունենա։ Չի լինում մարդ, ոչ ջրի, ոչ գազի, ոչ հոսանքի հաշվով, որովհետև կառավարությունը այդ մարդկանց պարտքի չափով փողը փոխանցել է։ Ուղղակի փոխանցել է մի մասը ձեզ։ Ոնց որ սխալմամբ չի, պարզա։ Մենք գիտակցել ենք որ տենց արնել։ Ոնց որ դուք ստացել եք օգնություն, ասում եք չենք մեզ պետք չէ այդ օգնությունը։ Ձեր գրպանից տարեք, որովհետև դա ձեր հաշվին արդեն նստած է։ Ձեր ապրանքից տարեք, վճարեք նրա կոմունալ ծախսով դրա կարիքն ունի, որովհետև այդ քանի մասով դուք ձեր արդեն մարտ կամ ապրիլ կամ մայիս ամսվա կոմունալ վճարները այդքան քիչ եք վճարելու, քան սպառել եք։ Այսքանը ժողովուրդ, ոնց որ զգում եմ, որ ոնց որ կարողացամ միտքս բացատրեմ, չնայած ուշ ժամին, այսքանը ժողովուրդ ջան, լավ եղեք։ Տեսակ ես հարցի լուծումն էլ գտանք, թե չէ, կոմունալ լուսերը անջատել են, իմիջիալոց էդ էլ ասեմ, էլի, չեմ ուզում շատ բան անեմ, որովհետև ես բնականաբար հարցերի մեջ խորանում եմ, տվյալներ եմ ուզում եմ ասեմ հետևյալը, այսօր այն նախորդ եթերին ասել եմ, հիմա էլ ասեմ, 2019 թվականի ապրիլի 5000 անջատում ա եղել հոսանքի, 5000, 19 թվականի ճգնաժամ չի եղել, հիմա պաշտոնական տվյալներով գիտես ինչքան անջատում ա, 2600, ընդ որում ինչպես այսօր զանգերից համոզվեցի, դրա կեսն էլ իրականում այդքան էլ այդպես չի, բայց ամեն դեպքում ուրախ եմ, շատ ուրախանում եմ, երբ որ լուծումներ գտնվում են, իսկ բոլոր հարցերին լուծումներ գտնվում են, երբ որ ճգնում ենք, աշխատում ենք, ուզում ենք, անենց որ բոլոր հարցերը իրար հետ կլուծենք, լավ եղեք ժողովուրդ ջան, դուխով ամենակարևորը, սիրում եմ բոլորիդ։